Լորեցի երիտասարդներից ստեղծած ափսոս խումբն է կատարումը հատուկ վարչապետի համար։ Նիկոլ Փաշինյանը Լոռու մարզի Հայաստանի մանուկներ բարեգործական հիմնադրամի Smart կենտրոնում էր։ Այդ ոլորտներին աջակցող ծրագրեր իրականացնենք, բայց մենք պետք է զուգահեռ եւ նույնքան արագ եւ արդյունավետ դանդ եւ հասնենք ահա այսպիսի կենտրոններ։ Մենք առաջին հերթին պետք է պատրաստենք մեր երեխաներին այդպիսի հզոր արդյունաբերական երկրում ապրելու եւ այդպիսի հզոր արդյունաբերական երկիր ստեղծելու համար։ Նիկոլ Փաշինյանը խոսել է հայկական սփյուռքի դերի մասին, ինչպես էր այն ընկալվում տարիներ առաջ ու ինչպես է այսօր բարեգործությունից վերածվում մեծ նախագծերի։ Հին բանաձևը օգնել մարդկանց, որ նրանք վերապրեն դժվարությունը։ Նոր բանաձևը այն նույն բանաձևն է, որի արդյունքում տեղի ունեցավ հեղափոխությունը։ Նոր բանաձևը հետևյալն է. օգնել մարդկանց, որ իրենք հավատան իրենց։ Վարչապետը նաև պատասխանել է հարցերին, դրանք հիմնականում վերաբերել են 18 թվականի իրադարձություններին։ Նիկոլ Փաշինյանի կարծիքով ամեն հեղափոխություն ունի իր տնտեսական հիմքը։ Այս դեպքում այն գիտության, կրթության, բիզնեսի ոլորտներում մարդկանց ցուցաբերած նախաձեռնություններն էին։ Մանուիրիցյան, ժամը լրատվական։